ձևազրկում ենք, հետո կապում ենք չորանալու թելով, ամրացնում ենք, այնտեղ կախած է, բռնում ենք, չորանում է, արդեն որ ինքը չոր է լինում, թելերը վերացնում ենք, ինքը հավաքում ենք տարայի կամ սպիտակ մեշոկի, էլի պարկի մեջ։ Դնում ես, ինքը արդեն սպիտակ պուդրին իրա քաղցրությունը դուրս է գալիս իրա երեսին, որ քաղաքում շատ է կարծում են, թե դա ալյուրի մեջ է թաթախած, ոչ, դա իրա շաքարն է դուրս գալիս, քաղցր պուդրին է դուրս գալիս։ Շատը մեր տղաներն են տանում քաղաք։ Այսօր ահագին երեկ էլ ռուս տուրիստներ էին, լրիվ գնեցին ու շատ համից, քաղցրությունից հիացած էին։ Даже ասում են, как мёд։ Ասում եմ, да։ Նյայում, այլ Հ1-ում, Հ2-ում, 20 տարի է լրատվական դաշտում եմ։ Իմանամ, իր քնա։ Մնացածը արդեն մաքուր քամու բերանին չորանա պիտի, որ քամի խաղա, որ ինքը չփչանա։ Ինչն ա մեզ մոտ արևը, որ մենք չենք դժգոհում մեր արևից ու քաղցր բերքից։ Խնդիրները այն է, որ ասենք մեր այս եղած մթերքն է, կարողանանք ծախել, յուրացնել։ Ճանապարհը շատ հեռու է, քաղաք չեք կարողանում տանեք, այդպես էլ բավականին ժամանակ ոչնչանում։ Կարալյուկն է ամենաշատը, արքայանարինջը։ Հողամասը շատ մեծ է։ Պատ, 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 պատ դրել ենք, հողամաս ենք սարքել, սարի դոշը։ Չիրերի եւ արտասահման է գնում եւ Ռուսաստան է տեղափոխվում, գնորդները կան, մենք չրագործների հետ հաճախակի հանդիպում ենք, բոլորն էլ գոհ են, բնակիչները էլ, ովքեր ուզում են ավելի թանկ վաճառել, հա, ինչ որ 500 դրամ ավել վաճառել, դե պարզ է, եթե չրագործը ինչ որ չափի մի քիչ ցածր գնով պետք է գնումը կատարի, իրանք հաշվարկում են, որ ինչու պիտի մենք 300 դրամ կամ 500 դրամ էժան տանք չրագործին, մենք կծախենք այդ 500 գնանք։ Եվ իրանք չեն կարող սպառել, այդ դեպքում իրանց մոտ առաջանում է խնդիր բերքի հետ կապված։ Իսկ եթե ինչ որ կարողանում են վաճառում են կամ փոխանակումներ են անում, մնացածը կարող են հանձնել չրագործներին եւ իրանք այդպես խնդիր չեն ունենա։ Կործանային թաղում չունեն խաղահրապարակ, որ երեխաները խաղան, բոլոր հեծանիվներով ճանապարհների վրա են ու դա Այդ դուք չեք ներկայացնի, ինչ խնդիրներ ունի։ Տարբեր պետությունների գալիս են մեր տուն, զարմանում են։ Իրանք հյուրասեր չեն, չէ՞։ Ցավոք տարը, կերը հետո կնկարես։ Արի։ Ասա։ 3000 դրամ։ Մայքլ ջան։ Պիտի մասերում որ սպիտակ երևում է, տեսնում եք։ Արդեն իր պուդրին դուրս է տալիս։ Աման տես մազերով։ Դե բրանին նկարի։ Հինի վերը բալկոնում է նկարի, սիրունը։ Էն յանը որ բարձրանա կարա։ Դե ինձ տուր, գնացեք վերցրեք, ուտելով գնացեք, էդա։ Բարև ձեզ։ Մի քանի հարց կարելի ա ձեզ։